Հայաստանի արտաքին գործերի նախարարը փորձեց մաքսիմալ ներկայացնել այն տարաձայնությունները, Հայաստանի այն անհանգստությունները, որ այս ընթացքում կուտակվել է, հատկապես երբ որ Լավրովը խոսում է նրա մասին, որ կարգավորումը պետք է լինի նոյեմբերի 9-ի փաստաթղթի շրջանակներում, Արադ Միրզոյանը նշեց, որ այդ փաստաթղթի բոլոր կետերն էլ Ադրբեջանը խախտել է։ Այս կսավերի շատ ցույց տվեց, որ Հայաստանը ներկայացրեց, թե ինչից է ինքը դժգոհ, իսկ Լավրովը ցանկացավ ցույց տալ, որ հարցի կարգավորողը իրենք են այդ փաստաթղթի շրջանակներում։ Իրականում, եթե մենք ուշադրություն դարձնենք ոչ միայն այս հայտարարությունը, այլև ժամանակին էլ Լավրովն ասում, որ ճանապարհը մի քանի օրից կբացվի Լաչինի, բայց այդ ճանապարհը չբացվեց։ Մենք այդպես էլ չիմացանք, բայց այդ ճանապարհը ինչի՞ չբացվեց, ում մեղքով չբացվեց, եթե ձեռք էր բերվել պայմանավորվածություն ռուսական կողմի, Արցախի ղեկավարության և ադրբեջանական կողմի միջև։ Բացի դրանից, եթե Լավրովը խոսում է նրա մասին, որ ըլնի անգամ ինքնավարության մասին չի խոսում, ասում է, այսինքն այնպես ապրեն, ինչպես սերբերն ապրում են Կոսովոյում, ապրեն այնպես ապրեն, ինչպես օրինակ է բերում, ասեն, մեկ այլ տեղից, իրականում դա ցույց է տալիս, որ ինքը ընդհանրապես բացառում է Արցախը որևէ ինքնորոշման հնարավորություն։ Բայց այդ դեպքում արցախցիները, որ այդքան ոգևորված Ռուսաստանի փաթեթով են ցանկանում հարցը կարգավորել, իրանք բան չունեն ասելու, կամ լավ լսեցին, թե ինչ էր ասում Լավրովը։ Չէ՞ որ ասիկան սրա վրա է, չէ՞ կառուցած այդ ամբողջը, որ Հայաստանը բանակցում է, որ Արցախը թողի Ադրբեջանի կազմում։ Չէ՞ որ ասում են, ինչի՞ չեք մեր միջոցով կարգավորում, ցանկանում եք կարգավորել արևմուտքի միջոցով։ Արևմուտքը խոսում է Կոսովոյի անկախության մասին, Ռուսաստանը խոսում է Կոսովոն անկախությունը չի ճանաչում, բայց խոսում է Կոսովոյի տարածքում սերբերի անվտանգության մասին, այսինքն ընդհանրապես ինքը բացառում է, որովհետև սերբերը Կոսովոյի կազմում չունեն որևէ ինքնավարություն կամ ընդհանրապես ինքնորոշման մասին ինչի մասին խոսել։ Այսինքն սա է նշանակում, բացի դրանից, եթե նորից հերթական անգամ Լավրովը հնչեցնում է, որ պատերազմը հնարավոր էր կանգնացնել ավելի շուտ, միանգամից հարց է ծագում, իսկ այդ պատերազմը շուտ կանգնացնելու դեպքում ո՞ւմ եք դուք դիմել, Հայաստանի վարչապետին, ինչ է ասել ինքը, ասել է դեմ եմ, Հայաստանի վարչապետը դա քննարկել է մեր ուժային կառույցների հետ, դա քննարկել է Արցախի ռազմական ու քաղաքական ղեկավարության հետ, և նրանք համաձայն են եղել պատերազմը կանգնացնել։ Բայց եթե այդպես է, որ պատերազմի կանգնացնելը պայմանավորված էր բացառապես Հայաստանի վարչապետի ցանկությամբ, ոնց որ փորձում են դա ներկայացնել, բայց երբ որ ասում եք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը Նիկոլ Փաշինյանը ստորագրել չէր ցանկանում, փաստաթուղթը մենք սարքեցինք և պարտադրեցինք, որ ստորագրի, այդ դեպքում հարց է ծագում, Ադրբեջանն էլ է գլուխը գովում, Ալիևն ասում է, հա դե չէր կարա չստորագրեր, այսինքն Ադրբեջանը նոյեմբերի 9-ին համաձայնվել էր, որ այդ փաստաթուղթը ստորագրվի, այդ վիճակով պատերազմը դադարի, բայց հոկտեմբերին Ալիևը համաձայն էր պատերազմի այդ վիճակով, իսկ եթե Ռուսաստանի որոշելով էր, որովհետև ինքը ոնց որ ասել էր կարմիր գիծը Ադրբեջանի համար Շուշին, Շուշին հանձնելուց, Շուշին թողնելուց հետո փաստորեն որոշվեց, որ այստեղ պատերազմը կանգնացնենք, որ Ռուսաստանը իր դերակատարությունը չկորցներ և իր դերակատարությունը չարժե զրկվեր տարածաշրջանում, այսինքն դա նշանակում է, Ռուսաստանը ասեց հոպ, այստեղ է մեր պայմանավորվածությունը, այդ դեպքում դա ինչ են գցում Հայաստանի իշխանության վրա։ Մենք դա պետք է հասկանանք, որովհետև Հայաստանի իշխանության մեղքը իրա հերթին իմանանք, նախկիններին է իրա հերթին, 5-րդ Շահրասյանը իրա հերթին, Ռուսաստանին է իրա հերթին, հիմա ամեն մեկը նենց է խառնում իրար, բոլոր ամեն ինչի մեղավորը մի մարդու վրա են դնում, բայց մենք ուզում ենք հասկանալ, եթե սա է, մենք այդ հարցով ենք ցանկանում, որ Ռուսաստանը որպես արբիտր հարցերը լուծի, նորից խոսի նրա մասին, որ Հայաստանը տարածքները օկուպացրել 30 տարի, 30 տարի օկուպացված տարածքի հետ կապված, եթե Հայաստանը համաձայնության գա և ընդունի, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, այդ դեպքում ինքը ընդունի, որ ինքը օկուպանտ է, 30 տարի շահագործած Ադրբեջանը և այնտեղի տարածքներից որոշ բաներ հանած և այլ տեղափոխած Հայաստան կամ Արցախ, դրա միլիարդավոր դոլարների տուգանքով է վճարելու։ Այսինքն դուք ինչի տակ եք ուզում Հայաստանին մտցնել փաստաթղթով։ Ադրբեջանը երբ որ պարբերաբար խոսում է, որ ինքը գդիմի դատարան և Հայաստանին պահանջներ ունի ներկայացնելու, այս պարագայում Հայաստանին ինչի տակ են ուզում մտցնեն, որ Հայաստանը ոչ թե հիմա ընդունի, որ Արցախը Ադրբեջանի կազմում է, նաև ընդունի, որ այդ 7 շրջանը ինքը օկուպացրել է լրիվ անիմաստ տեղ, որովհետև եթե Արցախը Ադրբեջանի կազմում էր, դու ուզում էիր համարցախը վերցնես, Արցախը վերցնելու ընթացքում 7 շրջանը իր վերցրել։ Այսինքն սա ինչ հոդվածա կարվում Ռուսաստանի կողմից Հայաստանի իշխանության վրա և ճնշում գործադրվում
պատերազմը վախացնելու, որ Հայաստանը որպեսի մտածի խուսափենք պատերազմից, արի այդ փաստաթուղթը ստորագրենք։ Քանի փաստաթուղթը Հայաստանի նախկին իշխանությունը ստորագրել, որը չի դարձել խաղաղության փաստաթուղթ, բայց արդյունքում այդ զիջումները դարձել է զենք Ադրբեջանի ձեռքին, միջազգային հանրությանն ասել է, ես արդեն ունեմ, այլ ինչ չստորագրեմ, այն այն հարցերը լավ է լուծում եմ։ Հիմա ցանկացած ներպետական անկայունության վրա է կառուցած դրսի ճնշումը Հայաստանի վրա։ Եթե մի բանի Հայաստանի իշխանությունը չի համաձայնվում, ասում են լավ, չես համաձայնվում, ներսում հայրենասիրական ոտքի կհանենք ժողովրդին, ես կանենք, այն կանենք, քանի անգամ է եղել, որ ասել են, ես Հայաստանի վարչապետը Սյունիքը հանձնում է, Սյունիքը հանձնում է, ոտքի կանգնի, Սյունիքը պահենք։ Իրականում հետո տեսան, որ Հայաստանի վարչապետը Սյունիքը չի հանձնում, բանակցում է Իրանի հետ, բանակցում է Ամերիկայի հետ, որ ամեն գնով Սյունիքը պահի, դիտորդներ են գալիս, որ հանկարծ այդ հարցը կարողանան գլուզեն, հիմա նորից չկարողացան, չէ՞ դա կոտրեն իրա վրա, հետո ասում են, որ գիտեք ինչ, իզուր մի կռվի, մեկ այդ հանձնելա, ինքը ուզում է պատերազմով հանձնի, բայց ուզում է իզուր անտեղի զոհեք տալի, երբ որ անցյալ տարի սեպտեմբերին 13-ին մեր տղաները կյանքի գնով պահեցին գոնե այնքան, ինչքան հաջողվեց, մինչև որ զանգով, մինչև որ ճնշումով, հասցեական մեղադրանքով Ադրբեջանի ագրեսիան կանգնացրեցին, այսինքն սա հիմա էլ է, չէ՞ կատարվում, այդ մարդիկ գիտեն, չէ՞ որ չեն կարող ընտրել ընտրության միջոցով իշխանության կան, ի՞նչ է պետք, արժե զրկել ընտրության միջոցով իշխանության ձևավորելու հնարավորությունը, արդյունքում ասել, դե պետք է իշխանությունը վերցնենք, որ փրկենք Հայաստանը, սակա, բայց ինչի եմ ասում հիմա ավելի մեծ վտանգը, պատերազմի ժամանակ նրա վտանգը այդքան մեծ չէր, որովհետև պատերազմի ժամանակ մենք պետք է հասկանանք, թե ինչու մենք հանգեցինք պատերազմի։ Ադրբեջանը զինվեց, մենք ասինք, որ Ադրբեջանը կռվող չի, վախկոտեն, մենք միշտ էլ ինչքան կռվենք, այնքան կհաղթենք, կգնանք Բաքու թեյ կխմենք, մենք մեր ամբողջ այդ զինատեսակները և այդ ամեն ինչը, մեր մարտական պատրաստվածությունը սովետական մոդելի էր, որոնցն է ռուսական մոդելի, որն է սովետից էր ժառանգված։ Եվ այս պարագայում մենք տեսանք, չէ՞ այդ սովետական ու ռուսական մոդելի պատերազմը, ինչ անարդյունավետ է Ուկրաինայում, այդ նույնը մեր հետ չկատարվեց, իսկ Ադրբեջանը ինչ է անում Թուրքիայի հետ միասին, նրանք արդեն ՆԱՏՕ-ի չափորոշիչներով էին, չէ՞, մարզվում, զենքեր ստանում և այլ և այլ, և մենք տեսանք Թուրքիայի աջակցությունը, այդ դեպքում հարց է ծագում, Ադրբեջանը զինվում էր, մենք բավարար չափով չէինք զինվում, Ադրբեջանը միջազգային հարությանը ցույց տվեց, որ սա Հայաստան, բանը, Արցախի, Ադրբեջանի ներքին խնդիր է, ինչ իմաստուն է դուք խառնվեք, ես իմ ներքին հարցերը լուծում եմ, իսկ ինչի ինքը դա կարողացավ դրան հանձնել միջազգային հարությանը, որտեղ Հայաստանը փաստաթղթեր ստորագրեց, դրեց Ադրբեջանի ձեռը, դա և Մադրիդյան փաստաթուղթներ 2007 թվականի նոյեմբերի 29-ին, և Կազանյան փաստաթուղթներ 2011 թվականի հունիսի 24-ի, որտեղ Ադրբեջանից էին ցանկանում ստանալ իրավունք, որպեսի անցկասեն նոր հանրաքվե, քանի որ հինը չէր ճանաչվում, օրինական չէր, սա մի կողմից, զենվելը մի կողմից, Թուրքիայի աջակցությունը մի կողմից, այս բոլորը գումարվեց, Հայաստանի մոտել են տպավորությունն է ստեղծ, ոչ մեն ադրբեջանցին կրվող չի, այլ միջազգային հանրությունը թույլ չի տա նավթագծերի, գազամուղերի, նավթամուղերի պատճառով, մենք տեսանք լավ էլ թույլ տվեցին միջև այդ հարցը լուծվի, մենք կարծում ենք, որ Ռուսաստանը թույլ չի տա, որտեղ ինքը տարածաշրջանում դերակատարություն ունի, չի արժե զրկի իր դերակատարությունը, Ռուսաստանը լավ էլ թույլ տվեց, ասեց Արցախը Ադրբեջանի կազմում ամբողջ աշխարհը գիտի, ես ինչի պիտի խառնվեի, այս բոլոր թյուրիմացությունները Հայաստանում որ կար, դա 5-րդ Շահրասյան պրոբլեմը չէ, դա արդեն իշխանության պրոբլեմներ նախկին և ներկայիս, այդ մեկեք մենք դա նայենք, այլապես Ադրբեջանը չէր հարցակվի, արդյունքում հաղթանակ չէր ունենա, որտև Ադրբեջանը լավ էլ գիտեր, որ կհաղթեր, և պատահական չի, որ ես ասում Շուշիի հետ կապված, մինչև ինքը Շուշին չվերցրեց, պատերազմը չկանգնեց, այսինքն նշանակում է դա լավ էլ Ռուսաստանի հետ պայմանավորված էր, եթե Հայաստանի իշխանությունները կարող էին ինչ-որ բան կողմնորոշվել, իրանք պետք է առաջարկեին, ինչ էլ իրանք առաջարկեին, դե ասեն Շուշին հանձնենք, դեռ խոսենք, ստեղ արդեն թյուրիմացությունը կայանման նրանում, թե Հայաստանը հասարակությունը պատրաստ չէր, ռազմական ու քաղաքական ղեկավարությունը պատրաստ չէր, նաև Արցախի ռազմական ու քաղաքական ղեկավարությունը, հասարակությունը պատրաստ չէր դրան, որտեղ միշտ իրանց ասել էին, որ մենք հաղթող ենք, մենք պետք է հաղթենք նոր պատերազմ, նոր տարածքներ, և մենք միևս մեկ անգամ ասեմ, որ եթե մենք նախապատրաստվել ենք նախորդ պատերազմի, նախորդ պատերազմը լատեսեք երբ էր, և ինչ զենքով ու զինատեսակներով էր, ապա մեր հասարակությունը բացարձակ պատրաստ չէր պատերազմի, որտեղ պատերազմին իբր թե հաղթանակ տրած ժողովրդի հաղթանակը մի քանի հոգի սեփական աշտորեցին, դառան միլիարդատերներ, հասարակությանն ասին, բա մենք ենք հաղթել, մենք պետք է ենք, հասարակությանը բարոյալեցին, բանակում կոռուպցիան
ծաղկել էր այնել ինչ մակարդակների, բանակում ազատվել, բանակից ազատվել է, դա դարձել էր պատվի գործ, հո մենք հարիվ չենք գնանք ծառայենք, գնացուցակ կար հատուկ, թե այս տարի ազատվել է առողջական խնդիրներով ինչքան արժե, բանակ երբ որ գնում ես մի ամիս տուն գնալու համար ինչ պետք է բերես ղեկավարությանը, եթե այսպես անես, տանը երկար մնաս, ինչ ես անելու, եւ այլը, այդ ամբողջը գնացուցակը փակցված էր, արդեն մնում էր, ձև չկար, չկար մարդ Հայաստանը, որ չի մանար։ Հիմա երբ որ ասում եմ, բա որտեղից էսպես եղավ, չգիտեք, եւ ասում եմ, փաստեր ներկայացեք, հասարակությունը բոլորը այդ փաստերն ունի, բոլորը տնից զինվորա գնացել, ինչի ինչ փաստի մասին է խոսքը, ում պետք է այդ փաստը ներկայացնել։